Շնորհակալություն բանդացիան, որ չմերժեցիք մեր զրույցի հրավերը, մի քանի հարցի հետ կապված զրուցել ձեր տեսակետը։ Կամ վերջից հենց այս բանի մարզամերկային համալերի դիմաց բողոքի ակցիա է, ինչան Երևան ժամանած Ադրբեջանի պատվիրակությանը, գիտենք, որ եվրալիստի շրջանակներում ադրբեջանցիների Երևանում են մեծաթիվ ոստիկաններ, ավանդական աշխատակիցներով նրանք ժամանեցին։ Մարզամերկային համալիրը արդեն հասել է ադրբեջանցի պատվավորի ելույթ ունենալ միաժողովի շրջանակներում, Եվ ըստ նրա, այսպես Երևան նրան ժամանել, շանս է տալիս, որպեսզի բարի դրացիական հարաբերություններ հաստատեն։ Խնդրեմ ձեր կարծիքը։ Տեսեք, վերջի երկու օրվա ընթացքում բավականին ակտիվ ադրբեջանամետ գործընթացներ են գնում, արդեն ակնհայտ, եթե նախկինում 2018-ից ես ասել եմ, որ այս իշխանությունները ադրբեջանամետ իշխանություններ են և բերելու են Հայաստանի կործանմանը, ապա այսօր ինչ-որ տեղի ա ունենում, սա ավելի ակնհայտ է և ավելի սենց լկտիացած վիճակում է այդ ամեն ինչը տեղի ունենում։ Ադրբեջանցիների Հայաստան ժամանել է և այսպես պատվել է, ոնց որ երբևէ չի պատվել ոչ մի երկրի նախագահ, երևի Հայաստան ժամանելուց, այսպիսի, չգիտեմ, հա, ուղեկցում, այսպիսի քաղաքի պարալիզացիա տեղի չի ունեցել։ Ընդ որում անպայման ուզում եմ նշեմ, որ ադրբեջանցի պատգամավորները իրենց ելույթում հայտարարել են, որ Հայաստանը գերիներ չունի իրենց մոտ, բոլոր գերիներին իրենք արդեն արտահանձնել են, և սա ուղերձ թող լինի այսօրվա դրությամբ գերության մեջ գտնվող երեխաների ծնողներին, ովքեր սպասում են, որ գերությունից հետ կվերադարձվի, որտեղ Ադրբեջանը հայտարարում է, որ տենց բան գոյություն չունի, և Հայաստանը ոչ մի բան դրա դեմ չի անում։ Այս գործընթացին զուգահեռ տեղի ունեցավ այդ Շուշիի, այդ հայ ադրբեջանցիների և թուրքերի այդ համաստորագրած համաձայնագիրը, ինչ էր դրա դեմ որոշակի գործընթացներ չտեղի ունենալ ազգային ժողովում, և այն ամենը, որ սկսեցին արտահայտել, օրինակ պարոն Արսենյանը, չգիտես ինչպես, հա, սենց օլոր-մոլոր ասեց, որ մենք տակտիկական ինչ-որ քայլեր ենք անում և այլ և այլ, ես չեմ հասկանում, ինչ տակտիկական քայլեր կարելի անել ուղիղ, ագրեսիվ ուշագրի ստորագրմանը կարծիք չարտահայտելու կամ ասենք դեմ չլինելու գործընթացում, այսինքն ուղիղ ագրեսիվ կարծիք չարտահայտելու, այդ ուշագրի կարծիք չարտահայտելը ինչ-որ տեղ համաձայնություն ա նրա, որ թուրքալեզու երկրները, Ադրբեջանը և Թուրքիան միտված են Հայաստանի ոչնչացմանը և Հայաստանի իշխանությունը այսօրվա դրությամբ ոչ մի կերպ չի փորձում նույնիսկ դրան դիմակայել, հա, այսպես ասեմ։ Սա մյուս խնդիր է։ Երրորդը, ուզում եմ դիմել բոլոր նրանց, ում համար Եռաբլուրը համարվում է սրբավայր, հա, սրբատեղի։ Եռաբլուրը սա սիմվոլիկ եմ ասում, այսինքն են բոլոր հայերը, ովքեր որ կյանք են զոհել հայրենիքի համար, հայրենի հող ազատագրելու համար, որը այսօրվա օրակարգում համարվում է հանցագործություն, և այսօրվա օրակարգում դա համարվում է պախարակելի նյութ, այսինքն փաստացի Աննա Հակոբյանի են խոսքերը, որ զոհվել են մեր զինվորները ոչինչի համար, դառնում է իրականություն, ասեմ ավելին, ոչ թե ոչինչի համար, այլ հանցագործություն են գործել, և այսօրվա իրավիճակում և Արցախյան առաջին ազատամարտը և 44-օրյա և ապրիլյան պատերազմը համարվում են ոչ թե ազատագրական, պաշտպանական, այլ համարվում են ագրեսիվ և ինտերվենցիոն, հա, ինտերվենցիա գործելու, ինչի շնորհիվ պատմությունը խեղաթյուրվել է լրիվ և աշխարհի ներկայացվում է այնպես, որ հայերը կոտորել են ադրբեջանցիներին, հայերը ադրբեջանցիների տարածքներ են զավթե և այլ և այլ իրավիճակներ, փաստացի դուրս է գալիս, որ այդ Եռաբլուրում պարկած մեր եղբայրները ինչ-որ զավթող են եղել, ոչ թե ազատագրող, հա, և այն հերոսները, որ մենք ունեցել ենք, սկսած պարապետից վերջացրած ամենահասարակ զինվորով, որի կյանքը զոհել է հայրենիքի համար, այսօրվա դրությամբ դուրս են գալիս աշխարհի մակարդակով ինտերվենտներ։ Սա այն ապագան է, որը Նիկոլ Փաշինյանը մեզ
խոստացել է եւ տալիս է, ասեմ, որ ինքը իր մղումների մեջ ալերի վազնի վա եղել, որտեվ ապագա կա սլոգանը վերաբերվում էր ադրբեջանցիներին, այլ ոչ թե հայերի, եւ իրոք ադրբեջանցիների համար ապագա կա, ասեմ ավելին, որ Ադրբեջանը իր ամենա թաղցալի, ամենաբաղձալի երազում չեր էլ պատկերացնի նման դիվիդենդն էլ, որ ինքը ստացավ հիմա, համ տարածքներ շահեց, համ դուրս եկավ, որ Հայաստանը լրիվ սխալ է եղել, համ մենք, ասենց ասած, կզած փորձում ենք ինչ-որ հարաբերություններ ստեղծել, համ ամեն ինչ արվում է, որպեսի ադրբեջանցիները Հայաստանի մուտք ու ելքի, հա, ազատ հնարավորություն ստանան, պատվեն, հարգվեն ամենալավ պայմաններում, հա, համ բազմաթիվ համեր, որտեղ Հայաստանի շահերը ոչ մի կերպ չի երևում։ Այստեղ այսպիսի տպավորությունն է, որ այսօրվա իշխանությունները բացառապես պահում են Ադրբեջանի շահերը, եւ այն մեր եղբայրները, ովքեր այսօր սատարում են Նիկոլ Փաշինյանին, բացառապես սատարում են ադրբեջանական կողմին, որը միտված է ոչնչացնելու հայությունը, հայկականը եւ այլ եւ այլ։ Ասեմ ավելին, մեր եկեղեցիները, որոնք մենք շատ սիրում էինք, համոզված եմ Նիկոլ Փաշինյանի սատարողներն էլ շատ սիրում էին այսօրվա դրությամբ, Ադրբեջանում այդ հանձնաժողովը, որ ստեղծվել է ալբանական եկեղեցիներից հայկական բաները մաքրելու, հա, հետքերը մաքրելու, նույն ձևի մեր իշխանությունը ոչ մի կերպ չի արձագանքի դրան, եւ այսօր տեղի ունենում մեր պատմության ոչնչացում այն տարածքներում, որը որ այսօրվա դրությամբ գտնվում են Ադրբեջանի իսկ կողմության տակ։ Այս պատվիրակների շարունակում Երևան բարեկամական միջազգացություն կարևորում է մեզ վրա, կամ միջազգացություն այլևս ունի, արդեն հրապարակումներ են անում Երևանից, բարեկամներով արվում աշխարհում սփռված իրենց հայրենակիցների։ Տեսեք, սա եւս մի հաղթանակ է, ոչ պակաս, քան 44-օրյա պատերազմում Ադրբեջանի ունեցած հաղթանակը, որտեղ այսօրվա դրությամբ մենք գտնվում ենք ծաղրելի իրավիճակի մեջ, եւ մեր իշխանությունը ամեն ինչ անում է, որ այդ ծաղրանքը ավելանա, եւ մենք որպես անձ ինքնություն վերջնական ոչնչանանք։ Խնդիրը հենց ստեղ է, եւ անցած տարի հունիսին, երբ որ դրություններ էր եւ Հայաստան Դաշինքը, պատիվ ունեմ Դաշինքը բազմաթիվ կերպով փորձում էր բացատրել ժողովրդին, որ մենք ունենալու ենք սա, հենց էսի նկատիվն էր։ Սա առաջին միջադեպն է, որը համոզված եմ շարունակական է լինելու այսուհետ ադրբեջանցի որոշ պատվիրակներ, որոշ առիթներով գալու են Հայաստան, գնալու են ամեն կերպ, այո, բարևներ են ուղարկելու եւ փորձելու են, որոշները նույնիսկ արտահայտել, որ Երևանը ադրբեջանական քաղաք է եւ այլ եւ այլ իրավիճակներ, եւ մենք լռելու ենք, շարունակաբար լռելու ենք, մինչեւ ուղղակի Հայաստանը լիարժեք կգործանվի եւ կվերանա։ Կամ Ադրբեջանը հետապնդում են հայտարարել նախագահներին, նախական զրույցում ենք այդպես էլ վերնակրեցիք, ասացիք, Փաշինյանը չկարողացավ դիմեց Ալիևին, որպեսզի ինքը գործի անցնի։ Գիտեք ոնց է, սա նախադեպ է, թե նախագահների անձը եկեք թողնենք մի կողմի վրա, սա նախադեպ է, որ հետախոսումը արտահայտվել, հայտարարվել մարդկանց նկատմամբ, ովքեր որ ղեկավարել են եւ ակտիվ մասնակցություն են ունեցել ազատագրական պատերազմին, հա, այսպես ասեմ, հա, Արցախյան ազատամարտի։ Այսինքն ավտոմատ Ալիևը հայտարարում է, որ մնացած բոլոր զինվորները նույնպես հանցագործներ են, ովքեր որ զոհվել են, ովքեր որ մասնակցել են, հա, Արցախյան ազատամարտին, եւ այն Արցախյան ազատամարտի մասնակիցները, ովքեր մինչ այս հպարտությամբ էին ապրում Հայաստանում, հպարտանում էին, որ մասնակցել են, հա, ովքեր որ կենթանի են մնացել, ովքեր հպարտությամբ փորձում էին պատմել ու զգալ, որ մաս են ունեցել, հա, հայկական հողի ազատագրման, այսօրվա դրությամբ հայտարարվում են հանցագործներ։ Հիմա Նիկոլ Փաշինյանի առաջնային նպատակը իր իշխանության գալուց հետո երկու նախագահներին ինչ-որ կերպ մեկուսացնել, ես չգիտեմ, հանցագործ հայտարարելներ, որը փորձեց բազմաթիվ տարբերակներով։
էլ համանդրական կարգի տապալում, էլ կաշառքներ, էլ չգիտեմ, կհիշենք, հա, այդ պատմությունը, որ բազմաթիվ ինչ որ մի գործը չստացվեց մյուսով, մյուս գործը չստացվեց մյուսով, հիմա էլ որքան գիտեմ, այն հայտնի կաշառք տվող Սիլվա անունով մի կին կա, ումով փորձում են էլի դատական գործ բացել, ու ոչ մեկը չի հարցնում, որտեղ ընդհանուր առմամբ ես ինչքան հիշում եմ, ես կնոջ մասնակցությամբ երևի բազմաթիվ դատեր են եղել կաշառքների հետ կապված, եւ ոչ մեկը չի հարցնում, թե ես կնոջը այդպիսի աստխաբաշխական գումարներ որտեղից, որ ինքը այդ կաշառքները սկսի տալ։ Մենք նույնը էինք տվել մեր ունեցած կարևորությունները, բայց ինչ որ սինթետիկ գործ է հարուցված եւ ինչ որ սինթետիկ գործ ընթացա գնում, որը Փաշինյանը շատ լավ հասկանում է, որ նորից ոչ մի արդյունքի չի բերելու եւ փորձում է իրավիճակը շտկել Ալիևի Ալիևի միջոցով, հա, հետախուզում հայտարարելով։ Հիմա ես ուզում եմ տրիվիալ հարց տալ։ Ենթադրենք Փաշինյանի ասածը դարավ իրականություն, այսինքն հայ-ադրբեջական հարաբերությունները բարելավեցին եւ այլ եւ այլ։ Եթե հետախուզումը հայտարարված էս երկու մարդու նկատմամբ, ուրեմն Ալիևը պահանջելու է այդ բարի դրացիական հարաբերությունների դիմաց, որպեսզի այս մարդիկ ձերբակալվեն, որպես պատերազմական հանցագործներ, հա, այսպես հա, կարծես թե այսպես է ձևակերպված, որպես պատերազմական հանցագործներ։ Եվ ինչ է նշանակում, ու Նիկոլ Փաշինյանը պիտի աջակցի Ալիևին, որպեսզի այս երկու մարդը ձերբակալվեն որպես պատերազմական հանցագործներ։ Ես համոզված եմ, որ 18 թվականին շատ մարդիկ Նիկոլ Փաշինյանին սատարել են, որպեսզի վերանա, ասենք ոնց որ ինքն էր ասում, թալանը, կոռուպցիան եւ այլ իրավիճակներ։ Բայց ես համոզված չեմ, որ այդ մարդիկ ուզեցել են, որ որևէ մեկը դատապարտվի Արցախյան ազատամարտի համար որպես պատերազմական հանցագործ, հա, այսպես ասեմ, որտեվ իրենցի շատերն են եղել հենց այդ պատերազմական հանցագործները, եւ եթե այս նախադեպը լինի, ապա շատ շատերը, հա, ձերբակալվելու են եւ դատապարտվելու են որպես պատերազմական հանցագործներ։ Սա նախադեպը ստեղծվում է, մենք գիտենք, չէ՞, 4 տարում ոնց է լինում, նախադեպը ստեղծվում է, որից հետո ինքը սկսում է արդեն լայն տարածումը ստանալ։ Մի այսօրվա դրությամբ, եթե այ ազգը համաձայնա, որ 90-ականների ազատամարտը համարվի որպես հանցագործություն, որը կատարվել է Ադրբեջանի Հանրապետության նկատմամբ, որտեվ դա պահանջներից մեկն է լինելու Ալիևի, դա բնական է, հա, եթե համաձայնա, որպեսի Հայաստան գաղափարը աշխարհի երեսից վերանա եւ Ադրբեջանը թելադրի իր սկզբունքները արդեն, ես հիշում եմ, որ մի Մածունի պատմությունով մենք ինչ սոցցանցերում վայնասուն բարձրացրեցինք, որ Մածունը ինչ որ վրացիները փորձել էին եւ այլ եւ այլ։ Ես կարծում եմ հիմա, որ Մածունից ավելի բարձր գաղափարներ կան դրա սեղանի, եւ այսօրվա դրությամբ լրրություն է եւ ոչ մի բան չանել է այս գործընթացի համար, դա նշանակում է ուղղակի Հայաստանի վերացում։ Այս նախադեպը, որ Ալիևը հետախուզում է հայտարարել Ռոբերտ Քոչյանի եւ Սերժ Սարգսյանի նկատմամբ, որը վաղը սեղանի վրա նստելու է որպես շարժման թեմա, անպայման նստելու է, որտեղ հնարավոր չի, եթե պետական հետախուզումը հայտարարվել է, անպայման դա որևէ կերպ շարժվելու է, դա այնպես լուր չի մնալու, Քոչյանն էլ հանգիստ չի ապրելու իր երկրում, Հայաստանն էլ չի կարա այսօրվա դրությամբ, ասի գիտեք, ես չեմ տալի այդ հանցագործներին ձեզ, նույնիսկ եթե ասեց չեմ տալի այդ հանցագործներին եւ համաձայնվեց, որ դա հանցագործներ են, սա իմ համար ու կարծում եմ Հայաստանում շատերի համար ընդունելի չի, որտեղ ես չեմ համարում, որ
Արցախյան ազատամարտում որևէ մեկը որևէ հանցագործությունա գործե, ես ի տարբերություն Նիկոլ Փաշինյանի չեմ համարում, որ է թողել այդ տարածքները կամ հիմա որ պետք է ինտերվյու մի հատ նախագահ ունենք, չէ, նախագահի թեկնած ունենք, կամ ըստ նրա որ դա եղել են ադրբեջանական տարածքներ, չէ, սա եղել են հայկական տարածքներ եւ մենք կարող ենք ազատագրական շարժում։ Եվ եթե որևէ մեկը իմ տարիքի ա մի քիչից մեծը շատ լավ հիշում ա, որ այդ շարժումը եղել ա ստիպված, ինքը չի եղել կամային դրս ուղակի կամովի, որտեվ այն ժամանակ ամեն կերպ եւ Ղարաբաղ կոմիտեն եւ Ռոբերտ Քոչարյանը եւ մնացած բոլորը փորձում էին ամեն ինչ լուծել օրինական ճանապարհով, օրինական ճանապարհով դա չստացվեց լուծելը, բնականաբար ստիպված եղան ազատագրական շարժումը ստեղծելու, հա, եւ այդ գործընթացին գնալու։ Խնդիրը ստեղ է, հիմա եթե սա պետք է համարեք հանցագործություն, այլևս ես չեմ կարծում, որ Արարատ լեր, Հայաստան, պան, այս բաները իրավունք ունեն գոյություն ունենալու։ Նախագահի թեկնածու Վահագն Խաչատրյանը հոսպիտալ մարտի 1-ին հնդկվի Հայաստանի Հանրապետության նախագահ, ժամանակին հայտարարում էր, որ թուրքերից պատրաստ են Ղասալայի գործունեության համար տարածաշրջանի ներողություն խնդրել, եւ ի վերջո պետք է հարավանների հետ հարաբերությունների հաստատումը կայանա, եւ կողմ է այն ժամանակ վարչապետ Էրդողանի զրո, եթե չեմ սխալվում, ինչպես էր անվանում այդ բանաձևը, զրո ճշտաման կառավարների հետ մտահոգություն էսպես։ Խնդրեմ ձեր կարծիքը այս կերպարի եւ հա աչքով մեր նախագահը տեսեք, ես կարծում եմ, որ իշխանությունը միտված է արտահայտելու ժողովրդի կամքը, ժողովրդի ցանկությունները, տրամադրությունները եւ այլ իրավիճակներ, եւ ես հակված չեմ մտածելու, որ հայ ժողովուրդը այսօրվա դրությամ պատրաստ է ասալայի գործողությունների համար, համեմատ դեպս ես ինքս պատրաստ չեմ, եւ ես բազմաթիվ հայեր եմ ճանաչում եւ Հայաստանում եւ արտերկրում, ովքեր պատրաստ են ասալայի գործողությունների համար ներողություն խնդրելու։ Եթե մենք այս ռակուրսից ենք նայում, ապա եկեք ուղղակի հասկանանք, որ նախագահի թեկնածուն հակ անդամ էր, եթե չեմ սխալվում, իսկ Նիկոլ Փաշինյանը իրագործում է Լևոն Տեր-Պետրոսյանի երազանքները, մտադրությունները եւ այլ իրավիճակներ, այսինքն այս գաղափարը եղել է հենց Լևոն Տեր-Պետրոսյանի մոտ, եւ 98 թվականին Լևոն Տեր-Պետրոսյանի հերացումը իշխանությունից կապված է եղել նաեւ այս գաղափարի եւ ասենք սպարապետի կամ մյուսների մոտեցումների կտրուկ տարբերություն, էկլեկտիկ տարբերությունից, նույնիսկ այսպես հակադարձությունից, եւ ես հակված եմ մտածելու, որ ոչ միայն մտածելու, այլ այդպես եմ կարծում, դա է իմ համոզմունքը, որ սպարապետի մոտեցումները եղել են ճիշտ եւ առ այսօր դա այդպես է։ Հիմա գիտեք ոնց է, այսօրվա իշխանությունում մենք ոչինչ չենք կարողանում անել եւ սահմանադրությունով, օրենքով եւ այլ կարող են նույնիսկ, չգիտեմ, հա, ում ասես բերել տնել նախագահ, իրանց ձեռքում է սա։ Բայց միակ բանը, որը այսօրվա դրությամբ կարող ենք անել, դա արտահայտել, բացատրել իրավիճակը, եւ ժողովուրդը պիտի արտահայտի իր դժգոհությունը այսօրվա դրությամբ, որտեւ օրակարգում իհարկե իշխանությունը ամեն կերպ բերում է իշխանության ձգտում, հա, գաղափարը։ Ես կարծում եմ, որ այսօր օրակարգում պետք է լինի մի հարց, հա, այսօրվա իշխանությունների գնահատականը, թե ով կգա վաղը իշխանության, սա երկրորդ փուլի խնդիրը։ Այո, եւ երրորդ նախագահն է նույն մանաձևը ասը։ Եվ ես ասեմ, որ ես ու իմ նման շատերը, ովքեր ձեզ մոտ հարցազրույցներ են տալիս, գործերը թողած զբաղված են ես գործով, մեր միտումը իշխանություն գալը չի բոլորովին, որովհետև մեզնից յուրաքանչյուրը իր կյանքում բավականին կայացած մարդ է եւ բոլորովին միտում չունի իշխանության գալու։ Մեր միտումը այսօրվա դրությամբ էս իշխանություններին հեռացնելն է։ Իշխանություններին հեռացնելուց հետո թող ժողովուրդը որոշի, թե ով է նոր իշխանությունը լինելու, ոչ մեկը դրան դեմ չի, եւ այսօրվա դրությամբ ժողովուրդը պիտի համոզված լինի, որ իր որոշումը կարևոր է։ Բայց թողնել այսպես եւ թողնել, որպեսզի շարունակվի այն գաղափարը, որ մենք գնում ենք դեպի ադրբեջանականացում, ես կարծում եմ, սա ոչ մեկի համար ձեռնատու
չի, սա ոչ մեկի համար ընդունելի չի, սա ոչ մեկ, ամեն գյուղում կա մի ազատամարտիկ զոհված, ամեն շրջանում կա ինչ-որ մեկը, ում սիրել են այդ գյուղում, ում սիրել են այդ շրջանում, ով զոհվել է հայկական հող ազատելու համար. Եվ այսօր այդ բոլորը, ում շիրիմները, ում համար ցայտաղբյուրներ են դրած, ում համար եսի մինչա դրած, ով ում շիրիմը սրբավայրադար է, որ տեղերում, որ ասենք նոր ամուսնացողները մտնում են, հա, ազատամարտիկների գերեզման պարտադիր տրադիցիաներ կա, այս տրադիցիաները բոլորը վերանալու են, որտեղ այս մարդիկ դառնալու են հանցագործներ։ Բոլոր ուղություններով, անկախ ամեն ինչից, դա մոլի քպայական թևից է, թե բիզնես թևից է, թե մյուս թևերից է, բոլոր ուղություններով, հա, այսօր հնչում է այս գաղափարը, որ ազատամարտ տեղի չի ունեցա, տեղի ունեցա հանցագործություն, ադրբեջանցիք պուպուշ են, լավն են, իրանք գալու են, իրանք մեզ հաց են տալու, կամ չգիտեմ ինչ են անելու, հա, ինչ որ նման բաներ։ Նման մտքերը արտահայտում է և Խաչատուր Սուքյասյանը, նման մտքերը արտահայտում է և Գուրգեն Արսենյանը, տեսեք, ես ասում եմ բիզնես թև, հա, սա բիզնես թևն է, նման մտքերը արտահայտում են իհարկե Նիկոլի Փաշինյանը և իր թիմակիցները, որը որ բնականավոր է, իրանք, նման մտքերը արտահայտել է Լևոն Տեր-Պետրոսյանը և իր թիմակիցները, հա, Զուրաբյան, Մուրաբյան և այլ և այլ, սրանք բազմաթիվ անգամներ սրա մասին խոսել են, էսա, այսօրվա իրականությունը սա է, և այսօրվա իրականությունը այդ ադրբեջանցիների պուպուշ լինելու այս գաղափարը հեռու չի, ինքը շատ մոտ է, մի քանի թղթի ստորագրումից հետո մենք կարող ապատայի անդառնալի պրոցես ունենանք, այլևս Հայաստան ունենալու անդառնալի պրոցես ունենանք, իրականում այդ որ ասում ենք Հայաստանի կորուստ, դա ինչ-որ ատոմային ռումբ չի, որ տրաքելու է, դա ինչ-որ թղթի վրա ստորագրություն է դրվելու, իսկ թղթի վրա ստորագրություն դնողը այսօր նման ամի կապիկի, ում ձեռքը հասկացա նռնակ են տվել, որը կարա կամայական պայի քաշի ու պայթացնի, ես այի մասաց հասկանում եք, այսօրվա դրությամբ ուղակի նստել տանը և համարել, որ ընդիմությունը լավ անում, վատ անում և այլև, վատ անում ընդիմությունը, օքեյ, հասկացանք, դուրս եկե կարեք, որտեղ տանը նստելը դա նույն դավաճանությունն է հայրենիքի նկատմամբ, նույն չափի, ինչ անում է Նիկոլ Փաշինյանը, դա նշանակում է սատարել Նիկոլ Փաշինյանին, այսօրվա դրության դուրս չգալ շարժման, այ հիմա մեր ընկերները մարզահամերգային համալիրի դիմաց ակցիա են անում, հա, ցույց են անում, որքան գիտեմ, և չմասնակցել է այդ ցույցին, ինչ-ինչ գաղափարներով, աշխատանքի, չգիտեմ, երեխեն հիվանդա և այլև, սա նշանակում է սատարել Նիկոլ Փաշինյանին, թույլ տալ, որպեսի որևէ մի ակցիա, որ քաղաքում տեղի ունենում, դա կլինի, չգիտեմ, ապայի ակցիա, դա կլինի սոցիալական մղումներով, թե դա կլինի հայրենասիրական մղումներով ակցիա, որպեսի այդ ակցիան լինի սակավաթիվ, սա նշանակում է սատարել Նիկոլ Փաշինյանին, ես կարծում եմ, որ այսօրվա դրությամբ մեզից յուրաքանչյուրը, ով իրեն հայը համարում, մի փոքր հայը համարում, մի քիչ, ով հպարտանում է իր պապով, իր հորով, ով հպարտանում է իր ազգանունով, իր ապրելավայրով, պարտավոր է հանգիստ չնստել, պարտավոր է թողնել իր գործերը, պարտավոր է մի փոքրել զրկանքների գնալ, բայց անպայման մասնակցել փողոցային շարժումներին, որպեսի փողոցը դառնա բազմամարդ, այլ կերպ մենք չունենք Հայաստանը փրկելու, որտեղ սա էլ է պատերազմ, պարտադիր չի ավտոմատով կանգնել թուրքի դեմ ու դա պատերազմ լինի, այսօր թուրքը մեր մեջ է, այսօրվա դրությամբ մենք ունենք իշխանություն, որը բաց ակնհայտ պահում է Ադրբեջանի շահերը և ակնհայտ ստորադասում է հայերի Հայաստանի շահերը, և սա ակնհայտ է, սա փաստ է, սրա դեմ ոչ մեկը չի կարող առարկել։ Արցախյան վերջին պատերազմի քննում հանձնաժողովը ստեղծվել է, գիտեք դրա մասին, և օրինակ Երես Սամվել Բաբարյանն էր, կարծում եմ եք նրա առաջ քաշում ձեր նորից, փաթեթ է ստացել այս իշխանությունը, դեռ հարց է իրենք որքանով է մեղավոր, Նիկոլ Փաշինյանը ստացել նորից նախկիններն են մեղավոր, Սամվել Բաբարյանի այս խոսքերը ձեր ասել։ Տեսեք, Սամվել Բաբայանը ուղակի պատասխանատվություն ունի 44-օրյա պատերազմի մասով, որտև ուղակի մասնակցություն է ունեցել, եղել է շտաբում, և բնական է, որ այսօրվա դրությամբ ման բամբ խոսի և տեղի ունենա։ Ես փորձեմ ուղակի տրամաբանական շարք տանել, եթե նախկինները մեղավոր էին, ապա այդ պատերազմը կներ 2016 թվականին, 17 թվականին, 16-17 թվականին, ըստ Նիկոլ Փաշինյանի, Հայաստանի զինվաճուշերը շատ ավելի թույլ էին, քան 18 թվականին,
Ադրբեջանն էլ հիմար չի, հետախուզությունը կարծես թե աշխատել է, ու դա բավականին լավ արձանագրեցին Նիկոլ Փաշինյանը Ադրբեջանի ղեկավարության հետ, որտեղ այն լրտեսներին, որ բռնեցին, հա, մեր ԱԱՑ-ն բռնեց, Ադրբեջանը դրան արձագանքեց, որ Հայաստանը դրանով ֆիքսեց, որ իրենք ունեն լավ հետախուզություն, ով որ լավ աշխատել, գերազանց աշխատել է։ Հիմա այս ամենի հետ մեկտեղ տրամաբանությունը չեմ տեսնում, սպասել փրկիչին, որ փրկիչը գա, բանակը սկսի ավելի բարելավել ու այդ բարելավման ժամանակ հարձակվել։ Տրամաբանությունը նաև, որ կհարձակվեին 17 թվականին և խնդիրը կլուծեին։ Իմիջիայլոց 2016-ին հա, եղել է նման հարձակում և ոչ մի արդյունքի ադրբեջանցիները չեն հասել։ Փաստացի դա նշանակում է, որ մեր բանակը եղել է պատշաճ զինված, պատշաճ հայրենասիրական ոգով տոգորված և պատշաճ կերպով դիմացինին, հա, հակարակորդին հակահարված է տվել։ Սա ոչ մեկը չի կարող հերքի։ Սա եղել է 2018-ից 2 տարի առաջ։ 2018-ին Նիկոլը եկել է իշխանության։ 2 տարում չի հաստատ կեղեքվե բանակը։ Համոզված ասենք, այսինքն 2020 թվի պատերազմի արդյունքները բացառապես Նիկոլ Փաշինյանի ուսերին են, և որքան էլ որ ջանան արդարացնել, գտնեն, որ մի բահը ժանգոտած է եղել, փոխած չի եղել, դրա համար պատերազմը պարտվեցինք, սա բացարձակ սուտ է։ Հիմա Անդրանիկ Քոչարյան ասացին, հա, տվել են ղեկավարություն, որպեսզի քննի հանձնաժողովում քննի 44 օրյա պատերազմը։ Մարդ, ով անմիջական պատասխանատվություն է կրում 44 օրյա պատերազմի մասով, հա, ինքը պետք է քննի իր սխալները։ Հա, այս նույն բանն է, որ մի ինչ-որ հանցագործի չտանք դատարան, այլ որոշենք, որ ինքը պետք է իրան դատի։ Համոզված եղեք, որ կամայական հանցագործ ինքը իրան կարողանում է արդարացնի, այդեղ երկրորդ խնդիր չկա։ Ես համարում եմ կլոունադա այս հանձնաժողովի աշխատանքները, որտեղ եթե իրոք այսօրվա իշխանությունները մեղավոր չէին, ապա թող հանձնաժողովը ստեղծվեր անկախ կամ ընդդիմադիր ուժերի կողմից, ովքեր որ պատասխանատու չեն եղել պատերազմի համար, քննեին և այս մարդիկ էլ պարզ երեսով ասեին, տեսակ, որ մենք մեղավոր չէինք։ Բայց Սամվել Բաբայանը, ես համոզված ասեմ, հաջորդ իշխանությունների ժամանակ շատ մարդիկ են ձերբակալվելու հայրենիքի դավաճանություն հոդվածով, որոնցից մեկի իմ կարծիքով լինելու է Սամվել Բաբայանը։ Վստահ, որտեղ Սամվել Բաբայանը, լինելով զինվորական, լինելով շտաբում, անմիջական պատասխանատվություն է կրում 44 օրյա պատերազմի արհավիրքի համար, անմիջական պատասխանատվություն է կրում 5000 զոհի համար, անմիջական պատասխանատվություն է կրում կորցրած տարածքների համար, ընդ որում, լինելով արցախցի, լինելով Ղարաբաղցի, լինելով առաջի ազատամարտի հերոս, հա, սա ավելի վատ արարք է, քան եթե դա ինչ-որ մի երիտասարդ մարդ լիներ, ով որ ասենք այդ ամեն ինչը տեսած ու լսած չլիներ։ Եվ ամփոփելով մեզրիցը Պարնադատյան, քաղաքական հետապնդումները շարունակվում են, այս մարդիկ շարունակում են կարանքի տակ մնալ, և այն դիտարկումը, որ վաղը շատ ադրբեջանցիները գալու էին Երևան, գալու էին ոչ թե տանկերով, այլ այս ոտքով, եկել են արդեն, այսօր տեղը, հա, այն դիտարկումները, որ Հայաստանում ադրբեջանական և թուրքական փողը շրջանառում, ինչի մասին խոսել է Վարուն Իսահակյանը և ինչի համար այսօր կարանավորված է նաև, ըստերության իրողությունը, ընդհանրապես ես ասում ձեր մարդիկը իմանում։ Քաղաքական հետապնդումները շարունակվելու են, որտեվ Նիկոլ Փաշինյանը չունի այլևս իշխանություն Հայաստանում, սա վստահ կարող եմ ասել նույնիսկ ցոս հարցումների բանով, հա, արդյունքով, այսօրվա դրությամբ այն օրենքները, հա, հայոյելու բանի և այլևայլի համար լիքը մարդ այսօրվա դրությամբ հետապնդումների, ես վստահ կարող եմ ասել, որ կարող են այսօրվա դրությամբ կամայական տաքսի նստել և այդ հայոյանքները կլսեն, և այսօր տրենդ է դարել Նիկոլ Փաշինյանին և այս իշխանությունը հայոյելը, ինչի իմ համար ցավալի է, ինչի իմ համար լավ չի, ընդունելի չի, բայց միևնույն ժամանակ այն միջոցներին, որ դիմում է Նիկոլ Փաշինյանը և իր իշխանությունը, ամեն կերպ աթոռը պահելու և ամեն կերպ Հայաստանը ընդհանուր Ադրբեջանին հանձնելու, կարծում եմ, որ համարժեք է այն հայոյանքների հետ, որը այսօր ժողովրդի կողմից հնչում է իրեն։
ասել, որ այսօրվա դրությամբ Նիկոլ Փաշինյանը եւ ժողովրդավարությունը ասած է իրար հետ որևէ մի կապ ունեն, դա բացառվում է, որտեղ մենք ինքներս ենք տեսնում, որ Նիկոլ Փաշինյանը այսօրվա դրությամբ նույնիսկ փողոցով մանգալ չի կարող, այդպիսի բան հնարավոր չի, ասել, որ ինքը որևէ մի կերպ արժևորվում է, դա էլ ասում, եւ տրամաբանությունը բերում է նրան, որ շատ շուտով մենք կունենանք այս իշխանությունից ձերբազատում։ Դա լինելու է ժողովրդական շարժման բողոքների ընդվզումների շնորհիվ, և չի լինելու կոնկրետ քաղաքական ուժի կողմից, հա, որովհետև ամեն մարդ իր մասնակցությունն է ունենալու հայացման այն գործընթացին, որը ուղեկցվելու է Նիկոլ Փաշինյանի հերացմամբ։ Հիմա ինչ վերաբերում է մեր ընկերներին, ովքեր որ այսօրվա դրությամբ ազատասրկման մեջ են և խոշտանգումների են ենթարկվում, ես կարծում եմ, որ այդ մարդիկ համենայն դեպս ճանաչում եմ իրենց, ու գիտեմ, որ բարձ շատ ուժեղ ոգի ունեն, և կոտրել իրանց այս պայմաններում հնարավոր չի լինելու, ավելին ասեմ, բոլոր նրանք, ովքեր ազատության մեջ են, ես իմ անունից էլ ասեմ, պատրաստ են նման զրկանքներով անցնելու, եթե դա որևէ օգտավետություն կբերի կամ կդառնա անհրաժեշտություն, անհրաժեշտ պայման, և համոզված եմ, որ հաջորդ իշխանությունների օրոք բոլոր այդ մարդիկ ազատ են արձակվելու։ Իմ համար զարմանալի է այսօր Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանի, հա, և Եվրոմիության և այլևալ մյուսի մոտեցումները, որովհետև Հայաստանի պատմության մեջ մենք չենք ունեցել այսքան քաղ բանդարքյալ, ինչքան ունենք հիմա, Հայաստանի պատմության մեջ մենք չենք ունեցել իրավիճակ, որ դրոշ ճոճելու համար մարդուն վրա հոտված դնեն պետական գույքի հափշտակման և հա 2-7 տարի հա հոտված դնեն այդ մարդու վրա։ Հայաստանի պատմության մեջ մենք չենք ունեցել ազատ խոսքի վրա այսպիսի բռնացում, ոնց որ տեղի ա ունենում հիմա, Հայաստանի պատմության մեջ այսպիսի դիկտատուրա տեղի չի ունեցել երևի նույնիսկ թագավորների ժամանակաշրջանում, չգիտեմ, չեմ ապրել, չգիտեմ, բայց կարծում եմ, որ սա հարաբերական իրավիճակ է, և ես չեմ կարծում, որ կա Հայաստանում մի հայ, ով գոհ է նրանից, որովհետև 18-րդ հեղափոխությունը արվել էր, որպեսի թալանը հետ վերբեր, բայց երբեք չէր արվել, որ Նարեկ Մանթաշյանը ձերբակալվի, որովհետև Նարեկ Մանթաշյանը ոչ մի կապ չի ունեցել թալանի հետ, ու այսօրվա իր վրա դրած հոտվածը թալանի հետ ու կոռուպցիայի հետ ոչ մի կապ չունի։ Ու չեմ կարծում, որ 18-րդ հեղափոխություն առածները ուզում էին, որ շաքարային դիաբետով տարապող Նարեկ Մանթաշյանը հասկացած զոհվի բանտում, որը հնարավոր տարբերակ է, ու մենք տեսել ենք դրա մի միջադեպ, որը մի կերպ Նարեկին փրկեցին։ Խոսքս միայն Նարեկի մասին չի, բոլորը, Արուշ Արուշանյանը խոշտանգման ենթարկվի, մինչև հիմա ինքը ենթարկվում է, Մանվելին նորից ձերբակալեցին, համոզված եմ, որ շուտով կձերբակալեն նորից Աշոտին, հա, որը որ այսօրվա դրությամբ Ալիևի տեսանկյունից, այսինքն Նիկոլի տեսանկյունից ռազմական հանցագործ է, հա, ասենց էլի, հա, ինքն էլ ռազմական հանցագործ, ինչի մասին է խոսքը։ Ես այս իրավիճակը, որը ստեղծվել է, ինքը կարծես ակնհայտ է, և ես կարծում եմ, որ այսօրվա դրությամբ մեր ընկերները, որպես Հայաստանի քաղաքացիներ, որպես մարդիկ, ում համար հայեր, ում համար հետաքրքիր են Հայաստանի շահերը, պիտի ստանան ժողովրդական սատարում։ Սա իմ համար համոզմունք է, ու իմ համար զարմանալի է, որ այսօրվա դրությամբ հայը, ով քաղաքական կողմնորոշում չունի, պետք էլ չի ունենա, այսօրվա դրությամբ եկեք պրոստը բանանենք, էլի, դիֆերենցենք իրանց, մի մաս մենք ունենք, դու հայ ես թե չէ, նոր երկրորդ մասը մենք ունենք, դու քաղաքական դիրքորոշում ունես թե չէ, այսօրվա դրությամբ մեր մոտ կանգնած է դու հայ ես թե չէ գաղափարը, մենք հլը քաղաքական դիրքորոշման մասին խոսելու էլ չունենք, որտեղ եթե մենք հայ չենք, մենք ադրբեջանցի ենք, ապա այս բոլոր քաղաքական ուժերը այլևս իմաստ չեն ունենում, սրանք հայկական քաղաքական ուժեր են, Հայաստանի քաղաքական ուժեր են, այդ ժամանակ ուրան փորձեք ադրբեջանական քաղաքական ուժերին սատարել, հա, համոզված եմ այնտեղ էլ կան բազմաթիվ կուսակցություններ, քաղաքական ուժեր եւ այլ եւ այլ, եւ խնդիրը սրանով կվերջանա։ Շնորհակալ եմ, պարոն Մանթաշյան։ Ես եմ շնորհակալ։